Բարև ձեզ, դուք երեկ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը ներկա եք եղել։ Ես կոնկրետ զալում չեմ եղել, բարև ձեզ, Արնուս Թաթուլա, Ոսկե Պարից եմ, կոնկրետ զալում ներկա չեմ եղել, բայց տեղյակ եմ ինչ-որ։ Вообще բարդ հարցերը պարզ լուծումներ չունեն, այս քաղաքականության շարունակություններ, բայց այն ինչ կատարում է հիմա գյուղում, տեսնում եք, չէ՞, մարդիկ համախմբված են, երիտասարդները գյուղում են ու անցնում ամեն ինչ նորմալ է։ Տարածքների զիջման հետ կապված ձեր դիրքորոշումը որն է։ Առավոտյան երբ մենք այստեղ էինք, ասում էին, որ այս վերևի դիրքերում են ամրանալու ադրբեջանցիներ ու արդեն իսկ վտանգավոր կլինի Ոսկե Պարծու համար։ Իրականում եթե այդ քարտեզով ամեն ինչ լինի, վտանգ կա, բայց ամեն ինչ դեռ պարզ չի ու այդ ակտիվ փուլի մեջ է։ Ամեն ինչ քաղաքականացված ավելի շատ, քան իրականությունում այդպես է։ Այսինքն դեռևս հստակեցված չի, հա, ինչպես կգծվի սահմանը, ու մենք նաև տեղեկացանք, որ խնդրել եք զինել ձեզ, նման խոսակցություն եղել է, ու ինչ արձագանք է եղել։ Ոչ թե խնդրել ենք, այլ ասել ենք, որ պատրաստ լինենք ամեն դեպքում, ամեն զարգացման պատրաստ լինենք։ Իսկ պատերազմի դեպքում Նիկոլ Փաշինյանը նշեց, որ եթե հանկարծ պատերազմ լինի, ապա ես Երևանում չեմ կարողանա նայել ձեր աչքերին, քանի որ ինձ ասեք, դու շատ բան գիտեիր ու կարող էիր զիջել, մենք չգիտեինք, յուղացի մարդ ենք, հնարավորը չէինք հասկանում։ Իրականում այդ քաղաքական հայտարարություններ է ու դրա մասին հիմա կարծիք չեմ կարող ասեմ, քանի որ մենք տեղում Ոսկե Պարծիներով համախմբված մի կարծիքի ենք հավաքված ու ցանկացած զարգացման պատրաստ ենք դիմակայել, համարժեք, ադեկվատ պատասխան տանք։ Դա կլինի քաղաքական թե ռազմական։ Պատասխանները ինչպիսինն են լինելու, հա, եթե փակագծերը բացենք, այսինքն ինչ պատասխան, օրինակ մեր իշխանությանը ինչ պատասխան ունենք տալու, ադրբեջանցիներին արդեն հասկանալի է։ Մեր իշխանությունը մենք մեր կարծիքն ասել ենք մարդկանց միջոցով, ինչ ակնկալիք ունենք իրանցից, խնդրանք չունենք, ակնկալում ենք, որ այդ փողզիջումները լինեն, բայց ինքը լինի տրամաբանության համապատասխան, որպեսզի ապրել լինի, որպեսզի հաշվի առնվի մեր կարծիքը։ Կոմունիկացիաների մասով, այսինքն եթե իր ներկայացած քարտեզը լինի, հնարավորություն կլինի անվտանգ երթևեկել ու հարակից գյուղեր հասնելու համար, օրինակ հարյուրավոր կիլոմետրեր չհատել։ Նայեք, եթե ըստ քարտեզի նայենք, կոմունիկացիաներն ընկնում են որոշ տեղեր ադրբեջանական տարածքի մեջ, ըստ քարտեզի, ըստ Google-ի այսօրվա իրականության, բայց այդ սահմանազատում սահմանագծումը ենթադրում է, կարծում եմ, որ դա պետք է լուծվի իշահ նաև մեզ, ու մեր բոլորիս պահանջը Փաշինյանին հենց դրան էր վերաբերվում, որ այդ կոմունիկացիաները այնպես արվի, որ ամեն ինչ մեզ համար տանելի լինի ու ստեղ կյանքը շարունակվի։ Օրինակ եթե իրանցի բնակիչների հետ հանդիպման ժամանակ բնակիչներից մեկն ասաց, որ այդ նույն քարտեզը Google Map-ը ցույց է տալիս, որ սահմանը իր տան միջով է անցնում, Ոսկե Պարի դեպքում նման խնդիր կա։ Էլի եմ ասում, այդ քարտեզները մի քանի ձևի քարտեզներ կան, նույն հեռախոսով մի քանի ծրագիր, տարբեր ձևա ցույց տալիս։ Այդ սահմանազատում սահմանագծում դեռ արված չի ու մեր պահանջը հենց այդ է եղել, այդ սահմանագծման այդ թերությունները կամ այսօրվա իրագությունները փոխվի ու տանելի լինի այստեղ ապրելը։